Ես հավատում եմ, որ այսօրվա խոսքը կկպնի իմ ու քո կյանքին։ Հավատում եմ, որ որոշակի տեղեր մեզի գիտես կբալանսավորի։ Բաներ կլինի, որ մեզի կձգի, բաներ կլինի, որ մեզանից կկտրի, բաներ էլ կլինի, որ մեր կյանքի մեջ կբերի ու լրացում կանի։ Առաջին տեղը, որ ուզում եմ կարդամ Աստծո խոսքից, դա Նեհեմիայի գիրքն է, 9-րդ գլուխ 26-րդ խոսքից։ Ասում է, սակայն նրանք անհնազանդություն արին եւ ապստամբության քեզ դեմ, եւ քո օրենքն իրանց ետևը գցեցին, եւ սպանեցին քո մարգարեներին, որ նրանց դեմ վկայում էին, որ դեպի քեզ դառնան եւ մեծ անարգանքներ արին, եւ դու նրանց մատնեցիր իրանց թշնամիների ձեռքը, եւ նրանք նեղացրին նրանց, եւ իրանց նեղության ժամանակին դեպի քեզ աղաղակեցին, եւ դու լսեցիր երկնքից, եւ դու քո շատ ողորմության համեմատ նրանց ազատիչներ տվիր, եւ նրանք ազատեցին նրանց իրենց թշնամիների ձեռքից, բայց երբ որ նրանք հանգստություն ունեցան, դարձյալ չարություն արին քո առաջին, եւ դու նրանց թողեցիր իրենց թշնամիների ձեռքին, եւ նրանք տիրեցին նրանց վրա, եւ դարձյալ դեպի քեզ աղաղակեցին, եւ դու երկնքից լսեցիր, եւ նրանց ազատեցիր շատ անգամ քո ողորմության համեմատ։ Գիտեք, մի հրաշալի եւ նույն ժամանակ զարմանալի մի տեղ։ Աստվածաշունչը խոսում Աստծո ժողովրդի մասին։ Ասում է, նրանք քո խոսքը ետևը գցեցին։ Նրանք քո խոսքը բանի տեղ չդրեցին։ Մեկ ուրիշ խոսքերով ասած, իրանց ուզածի պես ապրեցին, ոնց քեֆները տալիս էր։ Ու ասում է, եւ իրանք մատնվեցին թշնամիների ձեռքերը։ Երբ որ մատնվեցին թշնամիների ձեռքերը, Աստծո խոսքն ասում է, նրանք դեպի քեզ դարձան, քեզ աղաղակեցին, քեզ կանչեցին, ու դու քո ողորմության համեմատ հրաշալի է, որ մեր Աստված ողորմած է։ Հրաշալի է, որ նա իր ողորմությունը մեզանից չի կտրում։ Ասում է, դու քո ողորմության համեմատ նրանց ազատեցիր, նրանց ազատիչներ ուղարկեցիր, եւ այդ ազատողները գնացին ու ազատեցին ամեն թշնամիներից։ Բայց գիտես ինչն է զարմանալի, ասում է, բայց երբ որ նրանք հանգստացան, նորից հետ դարձան։ Երբ հանգստացան, նորից հետ դարձան։ Նորից քո խոսքը մի կողմ գցեցին, նորից քեզանից հեռացան, նորից ընկան թշնամիների ձեռքը, հետո նորից էլի քեզ աղաղակեցին, ասում եմ քո ողորմությունը մեծ է, դու նորից ուղարկեցիր ազատիչներ, նորից իրանց ազատեցիր։ Գիտես, այսօրվա իմ քարոզի վերնագիրը վերնագրել եմ այսպես, որտեղ ես հանգստանում, երբ հոգնած ես։ Որտեղ ես հանգստանում, երբ հոգնած ես։ Աստծո խոսքն ասում է, երբ որ հանգստացան, նորից հետ դարձան։ Երբ որ մենք հանգիստ ենք, մենք ո՞նց ենք մեր հանգիստը օգտագործում սիրելիներ։ Երբ որ մեր կյանքում կա խաղաղություն, ո՞նց ենք մենք այդ խաղաղության մեջ շարժվում սիրելիս։ Երբ որ մեր կյանքում կարծես թե ինչ-որ մի բան նորմալ է, հանգիստ ենք, ոչ մի խնդիր չկա, մենք ինչ ենք անում այդ հանգստի ժամանակ։ Իհարկե ֆիզիկական հանգիստը եւ հոգեվոր հանգիստը մենք այսօր զուգահեռ իրար հետ կխոսենք ու շատ կկարևորենք, թե մենք հանգստի ժամանակ ինչպես ենք վարվում մեր հանգստի հետ։ Առաջին օրինակներից մեկը, որ ուզում եմ պատմեմ, հետո աստվածաշնչյան տեղեր էլ կբերեմ, հիշում եմ Ջոն Բիվերը մի վկայություն էր պատմում, ասում է գնացել էինք ընտանիքով հանգստանալու, ծով էին գնացել։ Ու ասում է առավոտյան շուտ ես դուրս եկա ծովափին աղոթք անելու։ Եվ ասում է, երբ որ ես ծովափին աղոթք էի անում, մի մարդ հանդիպեց ինձ։ Ասում է, սկսեցի հետը խոսել։ Երբ որ խոսում էի, ասում է, այդ մարդուն դեռ չեմ ներկայացել, ես ով եմ, ծառայող եմ, հոգևոր եմ։ Ասում է, այդ մարդը ասեց, օ, այստեղ ես, ասում, հա, եկել ենք հանգստանալու, ասում, օ, այստեղ այնքան լավ ծովափ, այստեղ այնտեղ ես արդեն եկել եմ, այնտեղ կլուբներ կա, այնտեղ աղջիկներ կա, այստեղ ես կա, այնտեղ ես կա, եւ դու մենք շատ լավ ժամանակ կարանք անցկացնենք։ Ջոն Բիվերն ասում է, գիտես, ասում է, եղբայր, ես ընտանիքիս հետ եմ եկել մեկ, երկրորդը ես հոգևոր եմ։ Ես քրիստոնյա եմ, ես Աստծուն եմ ծառայում։ Ես չեմ եկել այստեղ, որ ման գամ կլուբները, աղջիկները, խմիչքները։ Ասում է, հենց ես իրան ասեցի, որ ես հոգևոր եմ, ես ծառայող եմ, ասում է, ինքը հիշեց, որ ինքն էլ է հոգևոր։ Ու ասում ասեց, «Օ, ինչ լավ է, դու էլ ես հոգևոր։ Ես եկեղեցի եմ գնում, ես մեր եկեղեցու ավետարանչական ծառայության մեջ եմ, մենք սա ենք անում, մենք նա ենք անում»։ Ու ասում է, որ ես նայեցի, ասեցի, «Դեսի, բայց մի քանի րոպե առաջ դու խոսում էիր աղջիկները, կլուբները, էսի, էնի»։ Գիտես, երկու մարդ, տարբեր հետաքրքրություններ։ Մեկը հանգստի ժամանակ դուրս է գալիս ծովի ափին աղոթք անելու, Տիրոջ երեսը փնտրելու, մեկը հանգստի ժամանակ արդեն կլուբների,
աղջիկների եւ խմիչքների տեղը գիտի։ Ինչպես ենք մենք մեր հանգիստը անցկացնում։ Որտեղ ենք մենք մեր հանգիստը անցկացնում։ Ու գիտես, հենց այստեղ Աստվածաշունչը դրա մասին էլ խոսում է, ասում է, երբ որ հանգստացաք, մեկ ուրիշ խոսքերով ասեց մեր խոսակցական ժողովրդական այսպես բառ օգտագործեմ, արխայնացանք, ասում է, խոսքը հետև գցեցին։ Խոսքը հետև գցեցին։ Գիտես, ես հիշում եմ մեկ ուրիշ վկայություն, երբ որ Լեսթեր Սամրելը մահվան մահճակալին գանված տեսիլք է տեսնում, որ Աստված իրան ցույց է տալիս կամ դաղաղը կամ Աստվածաշունչը, ասում է, ես ընտրեցի Աստվածաշունչը, բայց երբ որ առողջացա, մոռացա, որ ինչ էի խոսք տվել։ Ու ասում է, ես մի շաբաթ հետո, երկու շաբաթ հետո արդեն ձկնորսության էի գնացել։ Ու ասում է, եւ Տերը եկավ, այցելեց ու ասեց, որդիս, դու ինձի բան ես խոսք տվել։ Դու ինձ բան ես խոսք տվել։ Գիտես, ինչ ենք մենք ընտրում մեր ազատության ժամանակ, ինչ ենք մենք ընտրում մեր հանգստության ժամանակ։ Աստվածաշնչյան մի տեղ, որ ուզում եմ կարդամ, դա դատավորած գիրքն է 16-րդ գլուխը։ Դու գիտես Սամսոնին, Սամսոնը, որ Աստծո օծյալն էր, Սամսոնը, որ Աստծո հզոր ծառան էր, Սամսոնը, որ Աստծո կոչումով Աստծուց ուղարկված մի օծված մեկն էր ժողովրդի համար։ Եվ իր ուժի մասին է խոսում, որ ասում է, գիտես, իր վրա ոչ մեկ չէր կանում, բազմությունով գալիս էին, ինքը ջարդում էր ամեն մեկին։ Բայց գալիս է մի ժամանակ, որ սիրահարվում է։ Սիրահարվում է Դալիլային, ովքեր որ պատմությունը գիտեն, ովքեր էլ չգիտեն։ Սիրահարվում է Դալիլային, եւ տեղի իշխանները Դալիլային վարձքով առնում են եւ ասում են՝ խոսցրա եւ զորության գաղտնիքն իմացիր։ Ու Դալիլան սկսում է խոսցնել։ Ամեն գիշեր գլուխն ուտում է, խելքն ուտում է, ասա քո զորության գաղտնիքը։ Ու Սամսոնը սկզբում մի քանի անգամ խաղ է խաղում։ Եթե սա անեք, իմ զորությունը չի լինի։ Գիտես, Դալիլան գնում, ասում է, պետք է այսքան ճիպոտներ սարքենք, պարաններ սարքենք։ Անում են, Սամսոնը զարթնում է, բոլորին ջարդում է։ Դալիլան նորից գալիս, ասում է, դու ինձ խաբեցիր։ Մենք արեցինք ու դա չեղավ։ Ասում է, դե լավ, ասում է, եթե ինձ միած սրանից այս տեսակ ապուր եփեք ու կերակրեք, իմ զորությունը կգնա, դա են անում, նորից թշնամին գալիս է, նորից ջարդում են, եւ այսպես 3 անգամ։ Դալիլան գալիս է, գիտես, արցունքներով, սուտ արցունքներով, կեղծ արցունքներով, ասում է, բա ասում ես ինձ սիրում ես, ու հեսա 3 անգամ է ինձ խաբում ես։ Ու Սամսոնը Աստվածաշունչն ասում է, իր սիրտը բացեց ու ասեց, եթե իմ մազերի 1/7 մասը խուզեն, իմ զորությունը կգնա։ Գրես ինչ ասում Աստվածաշունչը 16-րդ գլխի 19-րդ խոսքում ասում է. եւ Դալիլան նրան իր ծնկների վրա քնացրեց եւ մի մարդ կանչեց եւ նրա գլխի 7 բաժին մազերը ածելել տված եւ սկսեց նրան տկարացնել եւ նրա ուժը իրանից գնացել էր։ Որտեղ էր հանգստանում Սամսոնը։ Դալիլայի ծնկների վրա։ Որտեղ էր հանգստանում Սամսոնը։ Դալիլայի ծնկների վրա։ Որտեղ գողանում են իր ուժը, որտեղ ծաղրում են, որտեղ ձեռ են առնում, որտեղ աչքերը հանում են, կուրացնում են։ Գիտես, այսօր շատ կարևոր է, որ մենք իմանանք ու մենք մեզ հաշիվ տանք, երբ որ մենք հանգիստ ենք, մենք խաղաղ ենք, երբ որ մենք մի փոքր ժամանակ, ազատ ժամանակ ունենք, որտեղ ենք հանգիստ գտնում։ Գիտես, ցավալի մի արտահայտություն, որ լինում է, հաճախ եմ լսում, ասում է ախպեր, ասում է, սաղ շաբաթ տանջվում ենք, մի կիրակյա մնում ենք տունը հանգստանալու։ Ումից ենք հանգստանում։ Աստծուց ենք հանգստանում։ Աստծուց ենք հանգստանում։ Գիտես, այնքան կարևոր է, որ մենք կարողանանք ոչ թե Աստծուց հանգստանանք, այլ Աստծո մեջ հանգիստ գտնենք։ Ոչ թե Աստծուց ենք հանգստանում, այլ Աստծո մեջ հանգիստ ենք գտնում։ Սելիս որ սրտի թրթիռով, թեկուզ ամբողջ շաբաթ քրտնաջան աշխատել ենք մեր երեխեքին պահելու համար, բայց երբ որ գալիս է կիրակին, ասում եմ Տեր իմ Աստված, ես քո մեջ եմ հանգստանալու։ Ես քո մեջ եմ հանգիստս գտնելու։ Գալու եմ ու քո խոսքի մեջ իմ ժամանակն անցկացնեմ։ Գալու եմ ու թույլ եմ տալի, որ իմ հոգին քո մեջ զորանա։ Գիտես, ուզում եմ մի հրաշալի պատմություն պատմեմ մեր հարազատի կյանքից։ Ասում եմ գնացել էինք հանգստանալու։ Իրանք ծառայողներ են, մեր հարազատներն են, մեր բարեկամներն են, գնացել են հանգստանալու։ Մեր Հայաստանի ռայոններից միտեղ հանգստանալու։
Ու ասում է, երբ որ գնացինք հանգստանալու, ասում է մտքում sense մի հատ միտք ունեցա։ Ասի վախ ինչ լավ է, գնացել ենք հանգստանալու։ Ոչ ծառայություն կա, ոչ կիրակնօրյա կա, ոչ բան չկա, լավ կհանգստանամ։ Ու գիտես, ասում է, երկրորդ օրը ընկա ու ոտքը ջարդվեց։ Ասում է, հիմա անկողնու մեջ պարկած եմ, անկողնու մեջ, աղոթքի մեջ, Տիրոջը կանչում է, ու ասում մեկ էլ մի միտք բարձրանում է։ Ումից էիր հանգստանում։ Ինչից էիր հանգստանում։ Գիտես, խնդիր չի գնալ հանգստյան տեղ, խնդիր չի գնալ ծով, գնալ, չգիտեմ, մեկ ուրիշ տեղ, սար, պանսիոնատ, ինչ-որ մի բան հանգստանալու, բայց քո մտքի մեջ, մեր մտքի մեջ ինչպես է, վախ ինչ լավ է կիրակնօրյա չկա, վախ ինչ լավ է աղոթք չկա, վախ ինչ լավ է կարամ չաղոթեմ, կարամ էս չանեմ, եկել եմ հանգստանալու։ Սիրելիներ, Աստծուց չենք հանգստանում, Աստծո մեջ ենք հանգիստ գտնում։ Ամեն։ Գիտես, սովորություն դարձել է, անգամ եթե նախատեսում ես ձմռանը կլինի, ամռանը կլինի, որ պիտի գնաք ընտանիքով հանգստանալու, այդ որտեղ որ գնալու ես։ Փառք Աստծուն, այսօր ինտերնետը կա, ամեն մեկիս հեռախոսի մեջ հնարավորությունը կա, գիտես, հեռախոսի մեջ գրի, եկեղեցի։ Քարտեզով նայ, տես քո հանգստյան գոտին որտեղ որ լինելու է, այդտեղ մոտակայքում որտեղ կա եկեղեցի։ Որտեղ կա Աստծո տուն, ու երբ որ Կիրակի տնկնում այդ հանգստյան օրերի մեջ, ընտանիքով կանգնեք ու ասեք, այսօր Կիրակի է, այսօր գնալու ենք եկեղեցի։ Մենք եկել ենք հանգստանալու, բայց մենք չենք Աստծուց հանգստանում։ Մենք կարանք ֆիզիկապես հանգստանանք, մենք կարանք գործից հանգստանանք, մենք կարանք չէ աշխատանքից հանգստանանք, տարբեր բաներ, բայց մենք չենք հանգստանում Աստծուց սիրելիս, այլ հակառակը, Աստծո մեջ ենք հանգիստը մեր փնտրում։ Գրես նույնպես ես ունեմ բարեկամ, որ ինքը բիզնեսի տարբեր հարցերով, տարբեր ժամանակներ, տարբեր քաղաքներում ա լինում Հայաստանից դուրս, ու իր համար ինքը որոշում ա կայացրել, որ քաղաքում էլ եթե անգամ բիզնեսի գործով, որ քաղաքում էլ որ լինի, եթե Կիրակի օրը լինելու է այդ քաղաքում, ինքը միևնույն է այդ քաղաքում գտնելու է եկեղեցի եւ գնա այնտեղ հավաքույթի։ Կիրակին Աստծունն է։ Եվ Աստծուց չենք հանգստանում։ Ու գիտես, եթե անգամ ման ես եկել ու եկեղեցի չես գտել, գիտես ինչ կարաս անես, կարաս տանդ ասես, այսօր Կիրակի է, մենք կարանք մեր տունը հավաքույթ անենք։ Մենք կարանք Աստծո խոսք միացնենք, մենք կարանք ինտերնետով միանանք ինչ-որ մի հավաքույթի, մենք կարանք միաբան կանգնենք աղոթք անենք, մենք կարանք միաբան հաղորդություն վերցնենք, մենք կարանք մեր Տիրոջ անունը կանչենք միաբանության մեջ։ Ամեն սիրելիս, ուզում եմ Աստվածաշնչյան մեկ ուրիշ տեղ քեզ բերեմ, հիշում ես Դավիթ թագավորին։ Դավիթ թագավորը որտեղ էր հանգստանում։ Գիտես, Աստվածաշունչն ասում է, որ Դավիթ թագավորը, ինչպես բոլոր թագավորները այդ սեզոնին դուրս էին գալիս պատերազմի, այդպես է գրված հենց Աստծո խոսքում։ Այսինքն դա ինչ-որ միգուցե ավանդույթ էր, միգուցե ինչ-որ պրինցիպ էր, ինչ-որ սկզբունք էր, որ անում էին։ Ասում է, թագավորների սովորությամբ այս պատերազմի էին դուրս գալի, բայց Դավիթ թագավորը որոշեց դուրս չգա պատերազմի։ Ասա մնաց իր տունը, դուրս եկա պատշգամբ, բան էր գալիս, հանգստանում էր։ Ու այդ իր հանգստությունը սխալ բանի մեջ էր օգտագործում։ Ես ու դու լավ գիտենք պատմությունը։ Հա? Երկրորդ Թագավորաց 11:1-ից ասում է, եւ եղավ հետեւյալ տարին, որ թագավորները պատերազմի դուրս գալու ժամանակին Դավիթը Հովաբին եւ նրա հետ իր ծառաներին եւ բոլոր Իսրայելին ուղարկեց, որոնք ամնոնացիներին կոտրեցին եւ Ռաբան պաշարեցին, բայց Դավիթը մնացել էր Երուսաղեմում։ Դավիթը չգնաց պատերազմին։ Ու գիտես, սա նույնպես մեզ համար խրատ է, երբ որ մենք մեր ճիշտ տեղում չենք, սատանան քթնում է եւ սատանան հարձակվում է։ Աստվածաշունչն ասում է, որ սատանան գոռոզառույցի պես ման է գալի, որ գտնի մեկին, որ կուլ տա։ Երբ որ մենք մեր ճիշտ տեղում չենք լինում, մենք բաց ենք եւ խոցելի ենք դառնում սատանայի համար։ Սա հիշի սիրելիս։ Երբ որ մենք Աստծո կամքի մեջ չենք լինում, մենք բաց ենք լինում սատանայի համար, բաց ենք լինում, խոցելի ենք լինում։ Դավիթը պետքա լիներ պատերազմի տեղը, բայց չգնաց։ Եվ մեկ օր իրիկվա դեմ Դավիթն իր անկողնից դուրս գալով պալատի տանիքի վրա ման էր գալիս եւ տանիքի վրայից մեկին տեսավ, որ լվացվում էր եւ այն կնիկը շատ գեղեցիկ էր տեսքով։ Եվ հետո պատմությունը գիտենք։ Ուրիայի կնոջը վերել է տալիս, շնանում է, ու հետո ավելի պրոբլեմի հետևից որտեղ էր հանգստանում Դավիթ թագավորը։ Սելիս որտեղ ենք մենք հանգստանում։ Որտեղ ենք մենք հանգիստ գտնում։ Ուզում եմ հիմա ավելի գիտես, միգուցե մեր առօրյա կյանքից խոսենք, միգուցե նեղված ես ինչ-որ հարցի շուրջ։
Ու գիտես, հաճախ մարդը, եթե չի սիրում սրբությունը, եթե չի սիրում արդարությունը, ինքը ում մոտ է հանգստանում։ Իր հետ հավասար բամբասողի հետ է հանգստանում։ Գիտես, մարդը չի զանգի իր այն ընկերոջը կամ այն ընկերուհուն, ով իր հետ չի բամբասում։ Այլ կզանգի այն ընկերոջը կամ այն ընկերուհուն, ով որ իր հետ հավասար կբամբասի։ Գիտես, ես պատմել եմ շատ անգամներ այս օրինակը բերել եմ, աշխարհիկ ժամանակ դպրոցական տարիներին, ուսանող տարիներին, երբ որ աշխարհում էի, մեղքի մեջ էի, գիտես, եթե ես ուզում էի մեղք գործել, եթե ձեռքումս գումար կար, ես ունեի ընկերներ, որոնց եթե ես մեկին զանգեի, իմ հետ կգար մեղք գործելու, բայց եթե այն մեկին զանգեի, այն մեկը կասեր, չէ, ախպեր, ուր գնանք, բայց փողը որտեղից, բայց իխի, բայց իխի։ Ու գիտես, ես ում էի զանգում, այն մեկին, ով որ ինձ շատ հարցեր չէր տա, ով իմ հետ իմ ուզած բաները կաներ։ Գիտես, ես որտեղ էի հանգստություն գտնում, մեղքի մեջ։ Ես որտեղ էի հանգստություն գտնում, այն նրա հետ, ով որ իմ հետ իմ ուզածները կաներ, իմ ուզած մեղքերը կաներ։ Բայց ես չէի զանգում ու չէի ուզում զանգել այն մեկին, ով կասեր, չէ, ախպեր, արի չգնանք, դա ճիշտ չի։ Գիտես, կարա լինի տանը պրոբլեմ, կարա լինի ընտանիքում պրոբլեմ, հարսը կիսուրից, կիսուրը հարսից, փեսա, աներ, տարբեր հարցերի մեջ։ Ու գիտես ինչ անում, հարսը կարող է մի ընկերուհի ունի, որ եթե զանգի կիսուրից բամբասելու, այդ ընկերուհին կարող ասի, աղջի դե հերիքա, մի խոսա էլի, ավելի լավ է աղոթես, ավելի լավ է հավատաս։ Ինքը դրան կարող է չզանգի, գիտես ում կզանգի, այն ով որ հետը կասի, տեսար ինչ վատնա, բախտը չի բերել, կամ ես կամ են, որտեղ ենք սրեդիս ման գալիս, որտեղ ենք մենք հանգստանում, ուզեմ Աստվածաշնչյան մեկ ուրիշ տեղ բերեմ, ներողություն, Մարկոս ավետարան 14-րդ գլուխ, 54-րդ խոսքում, սա հրաշալի մի պատմություն է։ Երբ որ Տեր Հիսուս Քրիստոսին բռնել էին ավազակները, ու Պետրոս առաքյալը հեռվից մոտենում է, եւ Պետրոսն էլ հեռվանց գնաց նրա ետևից մինչև քահանայապետի սրահի ներսը, եւ սպասավորների հետ նստել էր եւ կրակի մոտ տաքանում էր։ Մեկ ուրիշ խոսքերով ասած, հանգստանում էր։ Բայց քահանայապետները եւ բոլոր ատյանը Հիսուսի դեմ վկայություն էին որոնում, որ նրան սպանեն, սակայն չէին գտնում։ Եվ երբ որ Պետրոսը վառը սրահումն էր, 66-րդ խոսքում, քահանայապետների աղախիններից մեկը գալիս է եւ տեսնում է Պետրոսին, որ տաքանում է, մտիկ է տալիս նրան եւ ասում. «Դու էլ էիր Հիսուս Նազովրեցու հետ», բայց նա ուրացավ եւ ասեց. «Չգիտեմ եւ չեմ էլ հասկանում, թե դու ինչ ես ասում», եւ դուրս գնաց նախասրահը եւ հավը խոսեց։ Գիտես, այս պատմության մեջ կա մի հետաքրքիր իրավիճակ, որ կատարվում է։ Պետրոսը նստած էր կրակի կողքը ու հանգստանում էր։ Ու իր կողքը հավաքված էին մարդիկ, ովքեր խոսում էին Հիսուսի դեմ, ովքեր ասում էին, որ Հիսուսը աղանդավոր է, ովքեր ասում էին, որ Հիսուսը կեղծավոր է, ովքեր ասում էին, որ Հիսուսը ավազակ է, ու Պետրոսը նստած այդ կրակի կողքը, այդ հանգստության մեջ նստած, ականջ էր դրել, լսում էր, լսում էր, լսում էր, լսում էր ու լսում էր։ Գրես այսօր ուզում եմ ինձ ու քեզ ասեմ սիրելիս, եթե մենք սխալ տեղ ենք հանգստանում, մեր ականջները սխալ բաների ենք տալիս, մենք սկսում ենք հոգեպես թուլանալ, մենք սկսում ենք հոգեպես տկարանալ, եւ այն Պետրոսը, ուզում ուշադիր լինենք, այն Պետրոսը, ով Հիսուսին ասեց, քեզ հետ էլ մեռնելու էլ պատրաստ եմ, այդ նույն Պետրոսը ուրացավ, ես չեմ ճանաչում։ Գիտես դա ոնց եղավ, դա մի անգամից չեղավ, դա լինում է քիչ-քիչ, դա լինում է գրամ։ Գիտես, եթե մենք ինտերնետը թերթելով անընդհատ նայում ենք աղանդավորներ, նախ մի անգամից ասեմ, մի անգամից, ովքեր որ տեղյակ չեն, միգուցե դու այսօր առաջի անգամ ես, մի անգամից կտրուկ ու հստակ պատասխանում եմ, մենք աղանդավոր չենք, դա զրպարտություն է։ Աղանդը ունի բանաձև, աղանդը ունի բացատրություն, եւ այսօր ամեն մեկը, որ դուրս է գալիս ու մի հատ պիտակ է կպցնում, դա դեռ չի նշանակում, որ ճիշտ է։ Բայց երբ որ մենք մեր ականջը տալիս ենք ու աղանդավոր, այս ինչն աղանդ Գոր Մեխակյանը, Սևակ Բարսեղյանը, այս ինչը Արթուր Սիմոնյանը, այն մեկը, Ռաֆայել Գրիգորյանը, Ռուբիկ Թումանյանը, աղանդավոր,
Գիտես, եթե մենք շարունակ լսենք, մենք Պետրոսի նման սկսում ենք մեր ներսը թուլացնել։ Մեր ներսը սկսում է տկարանալ, հետո սկսում ենք մտածել, բայ կարող անենց։ Սերից վերցրա Սուրբ Գիրքը, վերցրա ու համեմատիր, ինչ որ կատարվում է քո եկեղեցում եւ ինչ որ գրված է Աստվածաշնչում։ Շատ բան չեմ ասում, ավել բան չեմ ասում։ Վերցրա Աստվածաշունչը, որը հավատքի մեր հիմքն է, որը Տիրոջ խոսքն է, վերցրա եւ համեմատիր եկեղեցու, քո գնացած եկեղեցու հետ, որտեղ որ գնում ես, արդյոք արվում է մի բան, որը Աստծո խոսքի հետ չի համապատասխանվում։ Արդյոք կա մի արարողակարգ, որը Աստծո խոսքի հետ չի համապատասխանում։ Այն ժամանակ նոր ենթադրություն կայացնենք։ Իմ ընկերներից մեկն ասեց, ախպեր ինչ գիտես, աղանդավոր չի, ինչ գիտես, ընդ ճիշտ բաներ են խոսում։ Ասի գիտես, ասի, ես որ գնում եմ հավաքույթի, ես գնում եմ Աստվածաշնչով, ու երբ որ Աստծո մարդը վերցնում Աստվածաշունչը բացում ու կարդում է, ես իր հետ հետևում եմ, ու ես տեսնում ինքը ինչ կարդաց ու ինչ մեկնեց։ Գիտես, եթե մենք Աստվածաշնչին տեղյակ չենք, Աստծո խոսքից տկար ենք, Աստծո խոսքը չենք իմանում, ինչ էլ խաբեն կհավատանք։ Ինչ էլ խաբեն կհավատանք։ Այսօր ուզում եմ քեզ ասեմ, սրելիս, սատանայի անօրենի մեծագույն նպատակն է, որ քրիստոնյան Աստծո ժողովուրդը Աստծո խոսքին տեղյակ չլինի։ Այսօր սատանան չի ուզում, որ ես մնացած հովիվները, եղբայրները, տնային խմբակի ավակները շարունակ ասենք կարդացեք Աստվածաշունչ, կարդացեք Աստվածաշունչ, կարդացեք Աստվածաշունչ։ Սատանան չի ուզում, որ մենք սա ասենք։ Ինչի, որովհետև կարդալով Աստվածաշունչը, իմանալով ճշմարտությունը, մենք նույնպես բացահայտում ենք իր սուտը։ Դու ինձ հետ ես։ Ես ասել եմ ու նորից կասեմ, եթե դու առաջին անգամ ես սա ինձանից առաջի անգամ կլսես, ես դեմ չեմ հայրերին, դեմ չեմ հայրերի խոսքերին, բայց ուզում եմ քեզ ասեմ, հայրերն էլ կարան սխալվեն, հայրերն էլ կարան սխալվեն, ու ես մի պարզ օրինակ եմ բերում, ես այսօր կարող եմ մի գիրք գրել, ու այդ գրքի մեջ սխալ լինեմ, հնարավոր է, չէ՞։ 200 տարի հետո այդ սերունդի համար ես հայր եմ կոչվելու ու գիտես պատկերացնում ես իմ այդ սխալ գրած գիրքը վերցնեն ու ասեն մեր հայրերն ասել են սելիս Աստվածաշունչն է ճշմարտությունը հայրերը փառք Աստծուն որ հայրերի մեջ ունեցել ենք բավական նվիրյալներ սրբությամբ հավատքով աղոթքով ծառայող հայրեր բայց միևնույն ժամանակ մենք ունենք կամ փաստեր, որ տեսնում ես Աստծո խոսքից ծռված ուղերձներ, մեր հայրերն են ասել, նորից ամենայն հարգանքով, ամեն անցավորների հանդեպ, բայց եթե հայրերի ասածը չի համապատասխանում Սուրբ գրքին, Աստվածաշունչ մատյանին, ուրեմն հայրերի ասածը դնում ենք մի կողմ եւ վերցնում ենք Աստվածաշունչը։ Այսօր ցավալին գիտեք ինչու՞մն է, որ Աստվածաշունչն են դնում մի կողմ, ասում են հայրերն ասել են։ Հիսուսն այդ դեպքում ասեց վայ ձեզ, որ ձեր ավանդույթները վերցնում ու բարձրացնում եք, բայց Աստծո խոսքը զանց եք անում։ Դրա համար սիրելի քրիստոնյա, այսօր ես ու դու պիտի նախանձավոր լինենք, այսօր ես ու դու պիտի գիտես այն հայկական այն լավ խոսքի համաձայն թասիբով լինենք Աստծո խոսքին տեղյակ լինելու համար։ Հալելույա սիրելիս։ Գիտես 68-րդ խոսքում ասում եմ, բայց նա ուրացավ եւ ասեց, չգիտեմ, չեմ էլ հասկանում, թե դու ինչ ես ասում, եւ դուրս գնաց նախասրահ եւ հավը խոսեց։ Եվ աղախինը նրան տեսավ դարձյալ, սկսեց ասել այնտեղ կանգնածներին, թե սա նրանցից է, բայց նա դարձյալ ուրացավ եւ մի քիչ հետո այնտեղ կանգնածները դարձյալ ասեցին Պետրոսին, ճշմարիտ դու էլ նրանցից ես, եւ որովհետեւ Գալիլայից ես եւ քո խոսքն էլ նման է, բայց նա սկսեց անիծել եւ երթում անել, թե ես չգիտեմ այն մարդին, որ դուք ասում եք։ Սելիսա հոգեվոր մարդու ճանապարհն է ցույց տալիս վատ իմաստով։
Եթե մենք շարունակ մեր հանգիստը սխալ տեղ ենք դնում, եթե մենք շարունակ մեր ականջները սխալ բաների մեջ ենք կախում, գրես մի անգամ պատասխանում է, չէ, չեմ ճանաչում, երկրորդ անգամ չէ, այ մարդ ինչ եք ուզում, ես այդ մարդուն չեմ ճանաչում, երրորդ անգամ ասում է անիծեց։ Դու տեսնում ես ինչքան խորացավ։ Գիտես, այս մի ակնթարթի բան չի, դա process է, որ մարդու մեջ դա հասունանում է։ Ու գիտես, ցավալի բաներից մեկն էլ հենց դա է։ Մարդը եկեղեցիից գնալու, Աստծուց գնալու համար սատանան ունի մի քանի ստրատեգիա։ Ասեմ միանգամից այդ ստրատեգիաները, որ իմանաք։ Ամենաառաջինը սխալա գտնում հովիվի վրա։ Ամենաառաջինը մեղավորը հովիվն է, որ եկեղեցուց հեռացնի։ Ամենաառաջինը։ Գիտես, ինձ հարց է ծագում։ Ցավոք, բայց ես ճանաչում եմ այդպիսի մարդկանց։ Հովիվը վատնա եկեղեցուց գնում են, ինտերնետում գցում են սիգարետով ու խմիչքը ձեռքները բռնած։ Ասում ես, լավ, հարց չկա։ Հովիվը վատնա, բա Հիսուսը։ Բա Հիսուսը։ Լավ, հովիվը վատնա եկեղեցուց գնացիր, բա Հիսուսը։ Մեղքի մեջ ես մտել։ Լավ, ուրիշ եկեղեցի խիչ ես գնացել։ Բոլոր հովիվները վատն են, բոլոր եկեղեցիները վատն են։ Լավ, բա ես մեղ գործում։ Չնայած դա այդպես չի։ Դա էլ արդեն մոլորություն է, որ բոլորը, դա արդեն սատանայի հաջորդ սուտն է։ Գիտես ինչ է անում, կտրում է աղոթքից, կտրում է խոսքից, նեղանում է հովից, հետո նեղանում է եկեղեցու անդամներից, պատճառ է մանգալի եկեղեցի չգալու, հետո անցնում մի քանի ամիս, տեսնում ես արդեն դուրսը մեղքի մեջ կանգնած է։ Սկզբում քեզ տեսնում է մեղքը ծածկում է, մի քիչ անցնում է արդեն էդ էլ չի ծածկում։ Այն սկզբում ամաչում էր, որ քեզի ցույց տար, որ ծխում էր։ Հենց մոտենում ես ու իմ հետ անկեղծ ասեմ, իմ հետ եղել է։ Հերվից ինձ տեսավ սիգարետը գցեց, ծխախոտը գցեց։ Անցավ մի քանի ամիս, նորից ինձ տեսավ, արդեն չի գցում։ Արդեն չի ամաչում։ Գրես Պետրոսի օրինակը, չնայած փառք մեր Տիրոջը, որ Պետրոսի ավարտը մենք տեսնում ենք զղջում, ապաշխարում է, բայց հեսա վերցնում որպես դաս մեզ համար։ Պետրոսի օրինակը 1 ուրացավ, 2 ուրացավ, 3 անիծում է արդեն։ Մեր հանգիստը որտեղ ենք օգտագործում սիրելիս։ Մեր հանգիստը որտեղ ենք տալիս։ Աստծուց ենք հանգստանում, թե Աստծո մեջ ենք հանգստանում։ Հալելույա։ Հիսուսն ասեց Մատթեոս 11:28 Ինձ մոտ եկեք, ամեն վաստակածներ եւ բեռնավորվածներ, եւ ես հանգիստ կտամ ձեզ։ Ձեզ վրա առեք իմ լուծը եւ ինձանից սովորեցեք, որովհետեւ ես հեզ եմ եւ սրտով խոնար, եւ ձեր անձերի համար հանգստություն կգտնեք, որովհետեւ իմ լուծը քաղցր է եւ իմ բեռը թեթև։ Հավատքի մեջ, Քրիստոսի մեջ մենք ունենք իրական հանգստություն սիրելիս։ Հավատքի մեջ, Քրիստոսի մեջ մենք ունենք իրական հանգստություն։ Հանգստի մասին Տեր Հիսուս Քրիստոսը խոսում է Մարկոս 6:31-ին, ասում է, եւ նա ասեց նրանց. դուք առանձին անապատ տեղ եկեք եւ մի քիչ հանգիստ առեք, որովհետեւ եկող գնացողները շատ են եւ հաց ուտելու ժամանակ էլ չունեն։ Իրես Տերը հոգ տանում է մեր հանգստի մասին։ Ու շատ կարևոր է, երբ որ մենք ուզում ենք հանգստանանք, մենք Տիրոջ հետ հանգստանանք, Տիրոջը հարցնելով հանգստանանք։ Ուզում եմ մեկ ուրիշ վկայություն պատմել։ Աստծո ծառան իր ընտանիքով պետքա գնա հանգստանալու։ Տարիներ առաջ, որտեղ ցունամին եղավ, երբ որ պիտի գնան, արդեն ամբողջ տոմսերը առել են, հյուրանոցները վերցրել են, արդեն ամբողջ հանգիստը կազմակերպել են։ Մի օր աղոթքի մեջ Աստված ասում է չգնաք։ Գիտեք, գնում են հանգստանալու, բայց Աստված ասում է չգնաք։ Հավաքում է ընտանիքին, ասում է ներսումս անհանգստություն ունեմ, չեն գնալու այդտեղ։ Տան անդամներն ասում են շատ լավ, մենք ընդունում ենք դա, որ Աստծոց խրատա մեզ։ Ամբողջ այդ հանգստյան օրերը տեղափոխում են ուրիշ տարածաշրջան, գնում են ուրիշ տեղ հանգստանալու։ Ու հենց այն օրերը, որտեղ որ իրանք պիտի լինեին այդ հյուրանոցում հանգստանալու, այդ ցունամին լինում է, վնասելով ամբողջ այդ
ծովափ հետ, պլյաժ հետ, հյուրանոցը։ Ու չի բացառում, որ նրանք էլ մեջը պիտի լինեին ու զոհվեին։ Գիտես, երբ որ մենք Աստծո հետ ենք եւ Աստծուց հարցնելով ենք հանգստանում, Աստված հոգ է տանում մեր հանգստի մասին։ Աստված երբեք էլ չի ասում, չէ, մի հանգստացի։ Աստված երբեք էլ չի ասում, չէ, հոգի այնքան տանջվի, միջև վրեդ հալ չմնա։ Չէ, Աստված այդպես չի ասում, սիրելիս։ Բայց Աստված ասում է, ինձ հարցրա, իմ հետ արա, ինձանից առաջնորդվի, ես քեզ ցույց կտամ դա ոնց կլինի։ Ամեն, սիրելիս։ Գիտես, հիշում եմ, մեր ծառայողներից պատմում էին, Եվրոպայում էին եղել, ասում մի բան նկատեցինք, որ Եվրոպայում տղամարդիկ, երբ որ 50-ն անցնում է, մոտարապես 60-ի մոտ ընկնում են, ես դեպրեսիայի մասին խոսել եմ, 60-ի մոտ ընկնում են դեպրեսիայի մեջ, ու ասում եմ, գիտեք, իրանց դեպրեսիայից ոնց են դուրս գալիս, հանգիստ են գտնում բարերում, խմիչքի բաժակի շուրջ։ Ասում եմ, ամեն երեկո 60-ն անց տղամարդիկ հատուկ բարեր կա, գնում են այնտեղ դեպրեսիայից դուրս գալու, հանգիստ գտնելու համար։ Ինչի մեջ ենք մենք հանգիստ գտնում, սիրելիս։ Որտեղ ենք մենք հանգիստ գտնում։ Ես երբ որ տանն ենք, դուրսն ենք, մենակ ենք, ոչ մեկ մեզ չի տեսնում, ոնց ենք հանգստանում։ Մեղքի մեջ ենք հանգստանում, թե Աստծո հետ ենք հանգստանում։ Ես օրինակ հանգստանալու հետ կապված մարդիկ տարբեր են լինում։ Ես пассив հանգստացող եմ։ Արմինեն ավելի շատ ակտիվ հանգստացող է։ Երբ որ մենք գնանք ինչ-որ միտեղ հանգստանալու, ես ավելի շատ սիրում եմ սուրճը վերցնեմ, բալկոնում նստեմ, գիրք կարդամ ու այդ բնությանը նայեմ։ Արմինեն ավելի շատ սիրում է այդ սարերը բարձրանա ու իջնի։ Ինքը տենց է սիրում հանգստանալ։ Դա նորմալ է, դա լավ է։ Մարդը կա սիրում է մեղքի մեջ հանգստանալ։ Մանա գալիս թե որտեղ կարա մեղք գործի։ Մանա գալիս թե ոնց կարա անի, որ մեղք գործի դրա մեջ հանգստանա։ Գիտես, Աստծո խոսքն ասում է, նրա ոտները չեն հանգստանում, մինչև մեղք չգործի։ Չեն հանդարտվում, մինչև մեղք չգործի։ Հալելույա, սիրելիս։ Ղուկաս ավետարան 19-րդ գլուխ 7-րդ խոսքը։ Եվ բոլոր տեսնողները տրտնջում են եւ ասում. թե մեղավոր մարդի մոտ մտավ հանգիստ առնելու։ Եվ Զաքեոսն էլ կանգնեց եւ Տիրոջն ասեց. Տեր, ահա իմ ինչքերի կեսը աղքատներին կտամ, եւ եթե մեկին զրպարտությունով զրկել եմ, չորեքպատիկ կվճարեմ։ Հիսուսն էլ նրան ասեց, թե այսօր փրկություն եղավ այս տանը, որովհետև սա էլ Աբրահամի որդի է, որովհետև մարդի որդին եկավ, որ որոնե եւ ապրեցնե կորածին։ Գիտես, Հիսուսը մեղավորի տուն մտնելով մեղքի մեջ չէր հանգստանում։ Հիսուսը մեղավորի տուն մտնելով մեղավորին փրկության էր բերում։ Հիսուսի հանգստությունը, ասում գիտես, այնտեղ փարիսեցիները, դպիրները ասում են, մեղավորի տուն մտավ հանգիստ առնելու։ Այսօր երբ որ մենք հանդիպում ենք մեր մեղավոր հարազատներին, բարեկամ, ընկերներ, մենք ոնց ենք հանգիստ գտնում, իրանց հետ մեղք գործելով, թե իրանց մեղքից ազատելով։ Գիտես, մի ցավալի, բայց իրական արտահայտություն, որ լսել եմ։ Թող սա երբեք չլինի ոչ իմ հետ, ոչ քեզ հետ։ Ասում է քրիստոնյան հանդիպում է իր աշխարհիկ ընկերոջը, նստած են իրար տանը, եւ աշխարհիկ ընկերը առաջարկում է խմիչք։ Այս քրիստոնյան նայում է, ասում է. դե լավ, մերոնցից մարդ չկա, այսօր կխմեմ։ Գիտես, սա կեղծավորություն է։ Սա կեղծավորություն է։ Ձերոնցից մարդ չկա, բայց ձերոնցից ամենամեծը միշտ տեսնում է։ Միշտ տեսնում է։ Նրա աչքերը միշտ իմ ու քո վրա է։ Միշտ իմ ու քո վրա է։ Երբ որ մենք մեր բարեկամի հետ ենք, հարազատի հետ ենք, երբ որ ինքը բամբասում է, մենք իր բամբասանքին ջուր ենք լցնում, թե ասում ենք արի աղոթենք։ Արի աղոթենք։ Արի, դա ճիշտ չի, արի սենց անենք։ Գիտես, եթե մեկը ասում է, այ արի էսի գողանանք, մեկը մարդ չի տեսնում։
Ասում ենք արի գողանանք, մեկը մարդ չի տեսնում, թե ասում ենք չէ, դա ճիշտ չի։ Հիսուսի պես ենք վարվում, թե հակառակը։ Գիտես, փարիսեցիներն ու դպիրները Հիսուսի համար ասում էին, մտավ մեղավորի տունը հանգիստ գտնելու, բայց Հիսուսը այդ մեղավորին էր գնացել շահելու։ Ու Աստծո խոսքը պարզ ասում է, Զաքեոսն էլ կանգնեց եւ Տիրոջն ասեց. «Տեր, ահա իմ ինչքերի կեսը աղքատներին կտամ»։ Հələ տես այդ մարդու սիրտը ոնց էր փոխվել։ Տերը ինչ ծառայություն էր արել այդ մեղավորի տանը։ Այսօր սիրելիս մենք ենք կանչված, որ այս նույն ծառայությունը անենք, երբ որ կգնանք մեր հարազատի տունը, երբ որ կգնանք մեր բարեկամի տունը, երբ որ կգնանք մեր ընկերոջ տունը, մենք ոչ թե այդ մեղքին ջուր կլցնենք, հետը, ոնց որ կհամաձայնվենք, այլ հակառակը կասենք, չէ, դա ճիշտ չի։ Ճիշտը սա է։ Հալելույա սիրելիս։ Այսօր ուզում եմ ամեն մեկս մեր կյանքը բերենք դեպի Աստծո դաշտ։ Մեր հանգստյան օրերը բերենք դեպի Աստծո դաշտ։ Որ ամեն մեկս հանգիստ գտնենք Աստծո մեջ սիրելիս։ Ամեն մեկս հանգիստ գտնենք Աստծո ներկայության մեջ։ Ես հիշում եմ դեռ նոր ապաշխարել էի, մեր հրաշալի ծառայողներից մեկը մի խորհուրդ էր տալիս։ Ասում էր, երբ որ աշխատանքից հոգնած տուն եք գալիս, փորձեք, մտնեք սենյակ, մի քանի րոպե աղոթք արեք հոգով ու կտեսնեք ոնց է ձեր վրա թարմություն իջնում, ոնց է ձեր վրա Աստծո զորություն իջնում ու ոնց որ այդ հոգնածությունը միանգամից չի դառնա։ Սիրելիս, գիտես ես ինչքան անգամ եմ լսել վկայություն, որ ասում է Աստված գիշերը հանեց աղոթքի, բայց ասում է ես հելա աղոթեցի, ու ասում է սկզբում մտածում էի առավոտ շուտ գործեմ, ախր հոգնած կլինեմ, բայց ասում է երբ որ առավոտյան արթնացա, այնքան հանգստացած էի, այնքան զորություն կար մարմնիս մեջ, ոնց որ ասում է լավ խորը քնով քնած լինեի, հեչ ոնց որ չերևար, որ գիշերը արթնացե, մի քանի ժամ աղոթքի եմ եղել։ Գրես սա է Տիրոջ մեջ հանգիստը։ Սա է երկնքից տրված հանգիստը։ Երբ որ դու Աստծո հետ ես, Աստծո տված հանգստությունը ոչ ոք չի կարա տա սիրելիս։ Այսօր ցավալի է, բայց աշխարհը այն տեսակ մրցակցության մեջ է, որ մեծ տոկոս, այդ դեպրեսանտներ, հակադեպրեսանտներ ու չգիտես հանգստացնող դեղեր ու տաբլետկաներ են խմում, որ կարողանան գիշերը քնեն։ Բայց ուզում եմ քեզ ասեմ, 10 րոպե, 20 րոպե Տիրոջը երկրպագես, լեզուների աղոթք բարձրացնես, ամենալավ տաբլետկայից լավը։ Ամենաուժեղ դեղից էլ ուժեղը, երբ որ Տիրոջ խաղաղությունն է իջնում քո վրա, երբ որ Տիրոջ հանգստությունն է իջնում քո վրա։ Հալելույա սիրելիս, արի կանգնենք ոտքի, խնդրում եմ։ Հալելույա մեր Տիրոջ։ Մենք կարող ենք հանգստանալ, հանգիստ վերցնել աշխատանքից, դասից, անգամ ծառայությունից։ Նորմալ է։ Մարդ կարա գա ասի հով ջան, հոգնել եմ ծառայությունից, կլինի մի քիչ հանգստանամ։ Նորմալ է, թող հանգստանա, թող ուժերը նորոգվեն, բայց Աստծուց չենք հանգստանում։ Երբեք ու երբեք Տիրոջ հետ շփումից հանգիստ չվերցնես։ Երբեք ու երբեք Տիրոջ հետ հանդիպումից հանգիստ չվերցնես, այլ հակառակը, գիտես ինչ արա, ասա Աստված ջան, գործի չեմ գնացել, այսի չեմ արել, այնի չեմ արել, որ քեզ հետ հանդիպեմ, որ իմ հանգիստը քո մեջ գտնեմ։ Հալելույա սիրելիս, ու ես գիտես քեզ ասեմ, թե իմ կյանքից կարող եմ վկայել, թե ուրիշների կյանքից, որ վկայում են, ասում եմ, երբ որ Տիրոջ հետ հանդիպում եմ, մի նոր տեսիլքով, մի նոր կրակով լցված, կպնում եմ իմ գործին։ Հալելույա մեր Տիրոջը։ Արի խոնարհենք մեր գլուխները։ Շնորհակալ ենք փառավոր Աստված։ Շնորհակալ ենք այս օրվա համար։ Շնորհակալ ենք քո խոսքի համար։
Շնորհակալ ենք Տեր, որ դու մեզ համար իրական ու ճշմարիտ հանգիստ ես պատրաստել։ Հանգիստ, որ ոչ թե մեղքի մեջ է, այլ հանգիստ, որը սրբության մեջ է։ Հանգիստ, որը քո ներկայության մեջ է։ Տեր, դու քո խոսքում ասեցիր, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ։ Ոչ թե այն խաղաղությունը, որ աշխարհն է տալիս, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ։ Տեր, մենք աղոթք ենք անում ու խնդրում ենք, որ այսօր այստեղ ամեն մեկիս վրա զարմանալի մի խաղաղություն իջնի։ Հենց հիմա, սիրելիս, դու այստեղ ներսդ փոթորիկ քամի, հենց հիմա օրհնում եմ քեզ։ Թող Սուրբ Հոգու քամին հենց հիմա իջնի քո վրա։ Ու ամեն փոթորիկները, ամեն աշխարհային ալեկոծությունները լռեն ու պապանձվեն, ու թող Սուրբ Հոգու մեղմ քամին ամեն մեկիս ներսում բերի խաղաղություն ու հանգստություն։ Հիսուսի զորավոր անունով աղոթում եմ, օրհնում եմ ամեն մեկից սիրելիս, թող Տիրոջ հանգստությունը բարձրանա, Տիրոջ հանգստությունը բարձրանա։ Շնորհակալ ենք փառավոր Տեր, շնորհակալ ենք թանկագին Աստված։ Գիտեք, մի եկեղեցում աղոթք էինք անում, ծառայություն էր ու աղոթք էինք անում բժշկության համար։ Այնքան հետաքրքիր էր, նես տպավորվեց այդ օրվա այդ աղոթքը։ Երևի, եթե սուտ չասեմ, մոտ մի 30-40 հոգու համար միայն ես եմ աղոթել։ Մի քանի հովներով աղոթք էինք անում, մոտ մի 30-40 հոգու համար ես էի աղոթում։ Ու եթե էլի սուտ չասեմ, մոտավորապես մի 50-ից 60%-ին ասել եմ, քեզ հանգիստ է պետք։ Քեզ հանգիստ է պետք։ Դու պիտի խաղաղվես ու հանգստանաս։ Վստահես Աստծուն, ու Աստված ամեն բան կանի։ Գիտես, մարդիկ գալիս էին, մեկը ստամոքսի խնդիրով, մեկը այրան, մեկը մաշկային, մեկը ալերգիայի, ու աղոթում եմ, ներսում զգում եմ, Տերն ասում, ասա թող հանգստանա, ասա թող խաղաղվի, ասա թող խաղաղվի։ Ու գիտես, դա էլ աղոթում էի։ Հետո երբ որ նայում ես, անգամ այսօր բժշկությունն ապացուցում է, որ որքան հիվանդություններ գլուխ են բարձրացնում այդ դեպրեսիաների, այդ քաոսների, այդ վազվզոքի, այդ լարվածության մեջ, այդ մրցակցության մեջ։ Այսօր սիրելիս օրհնում եմ ամեն մեկիդ, որ այս աշխարհի մրցակցությունը, որ այս աշխարհի վազքը ոչ մեկիս կուլ չտա։ Ես չեմ ասում լավ չի, ես չեմ ասում վատ է ունենալ լավ հեռախոս, լավ տուն, լավ ընտանիք, լավ չէ սիրելիս, ունեցիր, թող լինի, վայելես, բայց մի ընկիր աշխարհի վազքի մեջ։ Մի ընկիր աշխարհի մրցակցության մեջ։ Հարևանս ունեցավ, ես չունեցա։ Ընկերս ունեցավ, ես չունեցա։ Գնամ ապարի կրեդիտ գրվեմ, որ ես էլ ունենամ, ու այս վազքը խեղդում է, գողանում է հանգիստը։ Գիտես Աստծո խոսքն ինչ է ասում, ասում մի ցամաք հացը խաղաղությունով, հանգստությունով, քան թե գեր զվարակը կռիվներ ու վեճեր։ Դու գիտես, ես բարգավաճման կողմնակից եմ, ես քարոզում եմ հարստություն, ես քարոզում եմ օրհնություն, բայց եթե այդ հարստությունն, այդ օրհնությունը պիտի անեծք բերի, պիտի ցավ ու հիվանդություն բերի, սելիս ավելի լավ է մի ցամաք հաց, բայց տան մեջ խաղաղություն, որ գլուխդ բարձին դնես ու անուշ քունը քեզ գա, ոչ թե տունդ սարդանանդ լեփլեցուն լցված լինի, բայց ճնշումդ ու վազքը ու չգիտեմ ինչերը հանգիստ չեն տալիս։ Հալելույա սիրելիս, շնորհակալ ենք փառահեղ Աստված։ Խնդրում ենք, որ Տեր, երկնքից դու մեզ ուղարկես իրական հանգիստ, որ ազատ ժամանակ Տեր, ոնց որ այսօրվա մեր ուղերձի վերնագիրը տվել էիր, որտեղ ենք մենք հանգստանում, երբ հոգնած ենք, Տեր, մենք հանգստություն գտնենք քո մեջ, մենք խաղաղությունը փնտրենք քո մեջ, հալելույա մեր Տիրոջը, հալելույա,
Հալելույա։ Հալելույա։ Ուզում եմ մի հարց տամ, կամ արդ որ այսօր առաջի անգամ է, եթե դու առաջի անգամ ես կխնդրեմ ձեռք բարձրացնես սրտից։ Փառք Հիսուսին, փառք մեր սքանչելի Տիրոջը։ Ես ուզում եմ ձեզ հրավիրեմ առաջ